Ինչպե՞ս հանգստացնել լացող երեխային։ Որպեսզի հասկանանք, թե ինչպես նրան հանգստացնել, մեզ անհրաժեշտ է իմանալ, թե որն է պատճառը նրա լացի։ Իսկ նա կարող է լացել ընդամենը չորս պատճառներով։ Պատճառ առաջինը՝ մամա, ես քաղցած եմ։ Պատճառ երկրորդը՝ մամա, ինձ ցավում է, անհարմար է, տհաճ է։ Պատճառ երրորդը՝ մամա, ես ուզում եմ քնել։ Եվ պատճառ համար չորսը՝ մամա, ես ուզում եմ ինձ գրկես։ Ահա, և այս ամենը պարզապես պատճառներ չեն, այլ նաև գործողությունների ալգորիթմ է, ինչ անել ցանկացած անհասկանալի իրավիճակում։ Այսինքն, եթե մեր երեխան սկսում է լացել, առաջին հերթին մենք ստուգում ենք, թե ինչ վիճակում է նրա տակդիրն։ Կա՞ այնտեղ միզամուղություն կամ կղանք։ Եթե դրանցից որևէ մեկը կա, հեռացնում ենք և լվանում ենք երեխային։ Նաև ուշադրություն ենք դարձնում հագուստին, ճարմանդներին, կոճակներին և, օրինակ, ձեռնոցներին։ Այս ամենը կարող է երեխային տարբեր տեսակի անհարմարություն պատճառել, ինչը նույնպես ցանկալի է նվազեցնել և վերացնել։ Եվ, իհարկե, եթե այս ամենից ոչինչ չի օգնում, ապա կրծքով կերակրում ենք և գնում քնելու։